Նրանք, ովքեր սով միության կազմից դուրս գալուց հետո շուրջ 20 տարի իշխանություն լինելով ու մինչ օրս էլ բոլոր հնարավոր ու անհնարին արել ու անում են Հայաստանի Հանրապետության գուբերնիա դարձնելու համար, եկեր այժմ ամբիոնից Հայաստանի անկախություն են փրկում։ Թեպա սահմանադրությունն ու անկախության հրճակագիրը ուզում են փոխեն, որ անկախությունը կորցնենք։ Իբր իրենք չեն 91 թվից ESCOM Հայաստանի ամբողջ ստրատեգիական օբյեկտները վաճառել կամ գույք ծիծաղելի պարտքի դիմաց նվիրել օտար պետությանը։ Իրենք չեն տասնամյակներով Հայաստանը տնտեսական ու էներգետիկ կախվածության մեջ գցել այդ նույն պետությունից։ Իրենք չեն պաշտպանության ոլորտը մի կենտրոնի տրամադրության տակ տրամադրել եւ այլն։ Այդ սահեջ ինչ որ թղթի վրա գրած հրճակագիր, որը կարելի է իշխան խաղաղության եւ անկախության ամբրափնման խմբագրելու մեջ։ Ձյուն գաղախներիդ, Շող Մովսիսյան։ Եթե ուշադիր դիտեք պարլամենտական լսումների երեկվա մասնակիցների մաշված դեմքերը, նոր դիմակների տակ այնտեղ կգտնեք հին պրովոկատորների ծանոթ շարքերը, մնացածը թուրիմացությունների զզվեսնող շարքից է։ Եթե իրադարձությունները այն զարգացումն են ստանալու, որ Ադրբեջանի հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա դառնալու է անխուսափելի, նշանակում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է նախահարցակ լինեն, կանխարգելիչ պատերազմի բոլոր կանոններին համահունչ։ Իսկ երկրում ռուսական գործով 5-րդ Շահրասյան դերակատար պարագլուխները, նույնիսկ պատգամավորների շարքերից, եթե այդպիսի կան, պիտի ձերբակալվեն ու քրեական պատասխանատվության ենթարկվեն ազգային պետական դավաճանության նշաձողով, անհապաղ պիտի փակվեն օտար պետությունների ու Ղարաբաղյան կլանի շահերը սպասարկող լրատվամիջոցները։ Նևոն Շիրինյան։ Այդ 680,000 քաղաքացիներից 4,000-ը հողը պահելու համար իրենց կյանքը չխնայեցին, եւ այդ 680,000-ից մի քանի հազարն են մնացին հաշմանդամ, բայց հողը ոչ թե իրենք հանձնեցին, այլ ռուսի ձեռքով Հայաստանի Հանրապետության 5-րդ շարասյունը Շահրամանյանի մեկ ստորագրությամբ։ Սարդանագրեք, հետ գրություն, սև շորերի տակ թաքնված ռուսական պալկովնիկը Լրբազանյան վզգուն, ոնց որ թե ուզում ա, որ 680,000 ՀՀ քաղաքացին իրեն իսկապես հողին հանձնի։ Դո այրսի պալկովնիկ, այդ քո տերերն են, որ 200 տարվա հային բարեկամ ձևանալով սա հանձին պրծան։ Դրսի պալկովնիկները, որոնք տարբեր հագուստերի եւ մանդատների տակ են թաքնվում, պարզապես մոռանում են, որ երբ ռսին մցրին Արցախ եւ հրաժարվեցին ԵՄ-ի հետ համագործակցելուց, ապա օրը 24-ը ժամ խոսում էին, որ վերջ, Բրուսը, որ մտել է Արցախ, այլ դուրս եկողը չի, որ Արցախը փրկված է։ Չնայած որ Պուտլերը անձամբ էր ստորագրել, որ մինչ 2025 թվականը պետք է ապահովի Արցախի սահմանները եւ Արցախի ժողովրդին, բայց Ալիևի մատի մեկ շարժումով Արցախի լեգիտիմ իշխանությանը հերացրեցին եւ լուծարելով Արցախը ոչ միայն հանձնեցին, այլ փասափուսեկը հավաքեցին ու ժամանակից շուտ հեռացան։ Հիմա էլ ռուսները այս սքեմի տակ թաքնված պակովնիկի բերանով մեղադրում են ԿՊ-ին ձայն տված 680,000 քաղաքացու եւ բոլորին հող հանձնող են անվանում, մոռանալով, որ հանձնողը իր տերերն են։ Ռուսաստանը Հայաստանի Հանրապետությունում 5-րդ Շահրասյան նոր առաջնորդ է փնտրում, վզգոն էլ մաշվավ, արդեն վզգոյին հողին են հանձնում։ Հայկ Թորոյան։ Երբ գործընթացները բխում են համաշխարհային տնտեսական շահերից, ոչ մի Պուտին, Էրդողան, Ալիև էլ չեմ ասում, որ ոչ մի գավառամիտ քրչոտ չի կարող հանգարել։ Հայաստանը Եվրոպայի մաս է, վաղուց պետք էր այս հարցի վերջնակետը դրված լիներ, որովհետև գոնե մեր դեպքում միակ ճանապարհն է պետություն կերտելու, որովհետև միջազգային օրենքների սահմաններում համաշխարհային արենան միակ տեղն է, որտեղ ճանաչում են մեր սուվերենությունը, անկախությունը, տարածքը։ Սակայն տարիներ առաջ տղերքը կամ իմիտացիա արեցին դեպի Եվրոպա, կամ էլ լցրեցին տակտերը, իսկ ով էլ դեմ գնաց, կենտրոնական հրահանգով լիկվիդացրին, ցավոք հիմնականում արեցին տակները, որովհետև այդպիսիները մեծամասնություններ էին, ովքեր համաձայն էին կայսրության մարզ մնալ, ֆորպոստ, գավառ լինել, միայն թե հարստանան։ Երկիրը գավառացիների ներպատկանում երիտասարդներին մի պատճառ էր պետ, դրա համար է դուրս եկան փողոց, ցանկությունը մեծ էր հրաժարվել գավառական նամեստիկներից։ Հիմա այդ հին ջոչերդ ինչ եք նույն աթարին թրաշ ճանճի տզոցանում, ձևանում, թե իբր կակ,
կակ այնքան, ինչքան պետության սուվերենությունը կկարողանա պահել։ Որովհետև պետություն ունենալու միակ պայմանը սուվերեն պետության շահն է, նրա իրավունքն է, իսկ անհատականությունները ընդամենը կարող է կողմնորոշվել կարևորի շուրջ, ոչ թե խաղի նոքյար աշխատելով աղախաղակ ժողովրդի գլխին կամ գիտունիկ ձևանալ։ Մարդիկ բոլորին այսօր պարզ տեսնում են, ոչ մեկն էլ լոլո անել չեք կարող, իմաստ էլ չունի, քանի որ Հայաստանը միջազգային հարթակում իր չավաբաժին տեղն է ունենալու, ուզեք թե չուզեք, իսկ ձեր վախերի միակ բարեկամ երկիրը նույն մեծ խաղի մեջ ձեզ է խաղացնում և ձեր ունեցվածքը։ Էշեր, կինոռեժիսոր Հրանտ Վարդանյան։ Երեք ազգային ժողովում համակվել էին անհայրենիքները։ Այնտեղ էր Բագրատ Գալստանյանը իր բաշիբոզուկներով, ովքեր քննարկում էին անկախության հռչակագիրը։ Ընդհանուր քննարկումների մասով կասեմ, որ դատարկ և պաթոսային բարբաջանքներ էին, իսկ այ մասնակիցներից մեկը, հայտնի հարբեցող Ռուբիկ Հակոբյան ոչնչությունը, կրկին անգամ հայտարարեց, որ պետք է ձևավորել մահապարտների խմբեր և քշել իշխանություններին։ Անընդունելի է, որ այս Արնախում ոչրագործները հնարավորություն ունեն ազգային ժողովի ամբիոնը օգտագործել հակապետական և խիստ վտանգավոր հայտարարություններ անելու համար։ Ռուբիկ Հակոբյանի հայտարարությունը պարունակում է կոնկրետ և շատ ծանր հանցակազմ և պետք է արժանանա իրավական գնահատականի։ Հիմա Բագրատի մասով։ Այս սրբազանց, բա ասում ես, որ հոգևորական ես։ Բա դու լինելով իբր քրիստոնյա, խիստ կասկածում եմ, ո՞նց ես թույլ տալիս, որ քո շարժման կեղտերը մարդասպանություն քաջալերեն ու կոչ անեն զինված հեղաշրջման։ Հեն, այս սատանա, հետգրություն։ Հայի այրյուն թափեր երազողները պետք է պատժվեն օրենքի ողջ խստությամբ և ամենակարևորը, պետք է մեկուսացվեն հասարակությունից։ Հորդորում եմ իրավապահներին անհապաղ միջոցներ ձեռնարկել Ռուբիկ Հակոբյանին քրեական պատասխանատվության ենթարկելու համար։ Որոշների համար կարող է կրկնություն թվալ, սակայն սա է իրականությունը։ Այսօր մեր երկրի առաջ ծառացած խնդիրների 99.9%-ը մենք ստացել ենք որպես ժառանգություն։ Այո, ժառանգություն նախկիններից, ովքեր իրենց կառավարման, իրականում իշխանազավթման, ընթացքում ամեն ինչ անում էին, որ երկիրը կործանվի, որ մենք անվտանգային համակարգ չունենանք և վերջնարդյունքում հանձնվենք։ Այս համատեքստում սրանք թալանեցին, կերակեցին, ավիրեցին, վաճառեցին ու հանձնեցին, և այս ամենի մեջ միայն մեկ բան չկարողացան անել՝ հայի միջից հանել ազատ և անկախ ապրելու ցանկությունը։ Հիմա ընդդիմադիրները ամեն վարկյան փորձում են մեղավոր հանել այլոց, սակայն մեղավորները իրենց կողքին են, իրենց տերերն են ու դա աներկվա է։ Հետգրություն, հիշեք այս դեմքերը, հիշեք սրանց առանձները և երբեք չմոռանաք, թե ով և ինչ չափաբաժնով մասնակցեց երկրի կործանմանը։ Ռոբասերժական կլանը պետք է պատմության մեջ հիշվի որպես Ադրբեջանից հետո Հայաստանի ամենագլխավոր թշնամի։